որ շատ լավ, այդ միջազգային հարգելիս, հարգելիս, ես պատա շատ լավ, շատ լավ, շատ լավ, շատ լավ։ Մենք տեսանք այդ միջազգայինորեն ամրագրված, արձանագրված իրավունքները, որը տոնում ենք բան համազգային կերպով, ուրախանում, որ էս ինչ լավ, որ իրականության մեջ ինչ ա բերել դա։ Մենք էլի դասեր չենք քաղում, մենք, չգիտեմ, տարբեր պայմանագրեր ենք ունեցել, չգիտեմ, Սան Ստեֆանոյի կոնֆերանս, Բերլինի կոնֆերանս, Սևրի պայմանագիր, չգիտեմ, էս դատարանի վճիռ, էն դատարանի վճիռ, էն ինչ փաստաբանը սենց ասեց, բա տեսաք ուժեղ փաստաբանը, որ նախկինում 1861 թվականին եղել է, չգիտեմ, որ դատարանի գերագույն դատավորը սենց բան ասեց։ Փրկվանք։ Ոչ, մենք հրաժարվում ենք այդ ճանապարհից։ Ուղիղ ասում եմ, հրաժարվում ենք այդ ճանապարհից։ Որովհետև դա ճանապարհ է մեր եւ մասնավորապես Ղարաբաղի ժողովրդին հավիտյան պանդուխտի կարգավիճակի դատապարտել։